Արծվիկ Մինասյան, համաձայն։ Պարոն Մինասյանը ելույթին նաև ավելացրեք խմբակցության անունից ելույթին։ Հարգելի հայրենակիցներ, հայրենիքի համար նահատակվածներին հիշատակը հարգելու, խոնարհում բերելու համար թեև ամենայն մշտապես պարտադիր չէ, որ դա որևէ կոնկրետ օր լինի, դա մեր ժողովուրդը իրականացնում է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերում ամրագրված գրեթե բոլոր հիշարժան օրերին, անկախ նրանից դա տոն է, թե ոչ տոն օր է, բայց այնուամենայնիվ մենք ինքներս ըմբռնումով մոտենալով և կարևորելով հայրենիքի համար նահատակվածների համար առանձին օր առանձնացնելու հարցը, դեմ ենք այն մոտեցմանը, որ մեծամասնությունը այս նախաձեռնությամբ փորձեց առաջ մղել և հիմա էլ բերել է վերջնական քվեարկության։ Հունվարի 27-ը մեր համար անընդունելի էր համարվում երկու-երեք պատճառներով։ Առաջինը այն, որ այնուամենայնիվ ենթատեքստը այսօրը որոշելու թիրախն է հայոց բանակի։ Երբ որ նույնիսկ սկզբնական տեքստում, նաև հիմա էլ զոհ բառը փորձում է զուգակցվել բանակի հետ։ Երկրորդը, ավելի շատ սա նմանվեց և այս ընթացքն էլ ցույց տվեց, որ ավելի շատ PR ակցիա է, քան թե իրական խոնարհումի և հիշատակի արժևորման նպատակ է հետապնդում։ Հակառակ դեպքում որևէ բան չէր խանգարի, որպեսզի միասնականության պայմաններում ընտրվեր այնպիսի մի օր, որը, այո, կապված չէր լինի մեծ հաշվով որևէ ռազմական իրադարձությունների հետ, նաև կապված չէր լինի թիրախավորման հետ, այլ այն իր մեջ կամփոփեր և կներառեր շատ ավելի համապարփակ, համընդգրկուն և նահատակներին համարժեք օրվա խորհուրդ, իր նաև տարվա եղանակով պայմանավորված։ Եվ երբ որ Ռուբեն Ռուբինյանը առաջին ընթերցման ընթացքում քննարկումից հետո անդադ հեռախոսազանգերի միջոցով փորձում էինք ճշտել ու առաջարկեց Խաչվերացին հաջորդող օրը, մենք ինքներս ոգևորություն ապրեցինք, որ ինչ կարևոր է, որ այս համաձայնությունը եղավ։ Ինչու՞, որովհետև շատ լավ օր էր ընտրված Խաչվերացի հաջորդողը, որովհետև նահատակների հիշատակումը, խոնարհումը ունի նաև հոգևոր մեծ խորհուրդ։ Շատ հոգևոր մեծ խորհուրդ, իսկ Խաչվերացը ամենախոշոր հոգևոր խորհուրդը իր մեջ ներառող է, որովհետև Խաչվերացի տոնը կապված է հենց վասն հայրենյաց, վասն հավատքի զոհված մեր ժողովրդի նահատակների մասին։ Եվ այն, այո, ամփոփում էր բոլոր ժամանակներում նահատակված հայ ժողովրդի զավակներին։ Ու սա շատ կարևոր էր, կրկնում եմ, որ ուներ նաև հոգևոր խորհուրդ, բայց երբ որ այս օրը ներկայացվում է որպես արդեն մերժում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից, մենք եկանք այն եզրակացության, որ այստեղ ընդհանրապես փաստորեն համաձայնության հարց չկա։ Կա ընդամենը մի խմբի կողմից պարտադրանք։ Այս մոտեցումը մեր համար մերժելի է, ընդունելի չէ։ Ուզում էիք միասնականություն, կար հնարավորությունը, կար հնարավորություն, ընդ որում Խաչվերացի օրը մենք չէինք առաջարկել, Ռուբինյանն էր առաջարկել, մենք համաձայնվել էինք։ Ես էլ միամտորեն շատերին մեր նաև ընդդիմադիր դաշտի համոզում էի, որ հնարավոր է այստեղ համաձայնության գալ։ Հիմա դուք ցույց տվեցիք հակառակը։ Հետևաբար մեր խմբակցությունը այս վարքագծին դեմ է քվեարկելու, ոչ թե հիշատակման։ Ռուբեն Ռուբինյան։ Պարոն Ռուբինյանի ելույթի ժամանակին ավելացրեք նաև եզրափակիչ։